Մերոնք կետ էիմ կայք եթերում ես շարունակում եմ, Մերոնք շարկը բարև ձեզ։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանը Անգլիայում այսպես միջոցառման էր մասնակցում, մինչ այդ Անգլիայում անգամ հայկական կողմն առաջարկել էր Իլհամ Ալիևի հետ հանդիպում, բայց Իլհամ Ալիևը բնականաբար մերժեց այդ հանդիպումը։ Ինչու՞։ Ալիևը ինքնագլուխ չի, երբ Պուտինը օգնում էր Իլհամ Ալիևին, որպեսզի վերագրավի Արցախը, պայմաններ կային Հայաստանը պիտի անընդհատ սուրը զգա իր գլխին, Հայաստանը պիտի շունչ չքաշի, և այդ գործիքը Ալիևն է։ Հակառակ դեպքում այդ նույն Պուտինը կարող է ասել, գիտեք, Նախիջևանը, չգիտեմ, ես ինչ պայմանագրով, ոնց վրացիքին հիմա ասացին, ուզում եք ՍՀՆ-ը հետ տանք, ուրեմն գործ չունեք, ասենք թե արևմուտքի հետ։ Այսպիսի քաղաքականություն է վարում Ռուսաստանը, Ալիևն էլ բնականաբար, այսպես ասած, ում շունն է, որ չանի, այստեղ խոսքը վիրավորանքը չի, երևույթն է։ Խնդիրը հետևյալն է, մենք պիտի պատրաստ լինենք ամեն վայրկյան ռուս-ադրբեջանական նախաձեռնությանը պատերազմի տեսքով, սադրանքների տեսքով։ Սա իրենց համար գերագույն նպատակ է, որպեսի տարածաշրջանում հանկարծ որևէ երկիր ինքնուրույն չկարողանա ավելին լինել։ Ադրբեջանն ունի իր ինքնուրույնությունը, դա այս աշխարհի շարժիչ ուժն է, փողը, նավթը, գազը, և լիոլի օգտվեց դրանից, եթե ժամանակին 88-ին, այդ որ մի քանիսն ասում են, ես չգիտեմ, ուզում եմ հիշեցնել, էլի, ռուսները չլինեին Արցախը չէիք ազատագրի, ինչ ապուշություն, ռուսները չխանգարեցին, Արցախը ազատագրեցինք, այո, բայց չօգնեցին, ուղղակի չխանգարեցին։ Նույն քանակի և տարբեր զենքեր ռուսները իրենց բնավորության ու սովորության համաձայն վաճառեցին, տվեցին Ադրբեջանին ու մեզ, մենք հաղթեցինք, մենք մտածեցինք ինչպես տանել այդ կռիվը։ Այդ ողորմելի մտքերը ռուսները չլինեին, բան, երբեմն թվում է, թե գուցե ադրբեջանցիք են գրում, բայց դե հայկական ազգահոներով մարդիկ են, մտածում ես, սրանք այս որտեղից եկան։ Արժանապատվություն չունեք, ով էր ասում, որ ռուսները չխանգարեցին, փառք Աստծո, և մենք հաղթեցինք, այսօր էլ չխանգարեն, ադրբեջանի շանտեց կտանք, որևէ խնդիր չկա։ Եվ այսպես խնդիրների խնդիրը պատրաստվում են սադրանքի կամ պատրաստվում են պատերազմի կամ պատրաստվում են էլի մեզ նևելու։ Ուրեմն ես վստահ եմ, որևէ իշխանություն, այդտում նաև Նիկոլ Փաշինյանի, այսինքն որևէ չէ, այն նախկինները դավաճան էին, ամեն ինչ արեցին, որպեսի պատերազմը մենք պարտվենք, Քոչարյան Ռոբերտը, Սերժիկ Սարգսյանը, սրանք մաքուր դավաճաններ էին։ Ավանակ է Նիկոլ Փաշինյանի դատաիրավական համակարգը և Փաշինյանի իշխանության պատասխանատունները, ովքեր դեռես դավաճաններին դավաճանության համար բանտի ծակերը չեն գցել կամ չեն գնդակահարել, որ մյուսներին դաս լինի։ Սա, սրանք ական են մեր երկրի ներսում, իսկ օրվա իշխանավորները դատաիրավական համակարգը, չգիտեմ, բոլորը սպասում են, դատավարությունն անում են այնքան, միջև ժամկետներն անցնի, հետո ասում են, Սերժին դատում ենք, բայց արդեն ժամկետ անցա, Ռոբին դատում ենք, բայց ժամկետ անցա, այն ինչեր են Մենթի անունը, Բովա Գասպարյանին դատում ենք, բայց ժամկետ անցա, և այսպես շարունակ։ Հիմի դատաիրավական համակարգը, կներեք մեղմարտահայտությանս, ապուշի տեղ է դրել Փաշինյանական իշխանությանը, թե սրանք համատեղ ապուշի տեղ են դրել այս ժողովրդին, ես չգիտեմ, բայց մի բան հաստատ գիտեմ, բոլոր տեսակի հանդիպումները, սիրախաղերը, հայ-ֆրանսիական, հայ-ամերիկյան, ռազմավարական դաշնակության մասին բարձրաձայնումները, այդ թվում նաև պաշտպանության նախարարությունում ռազմական մասնագետ ներգրավելը ամերիկյան կողմից, դա ազդակ է Ադրբեջանին, որ եթե քեզ խելոք չպահես, Հայաստանի տարածքային ամբողջականությանը փորձես վնաս տալ, իմացիր, պատասխանը ստանալու ես։ Իլհամ Ալիևը այն բանի մեջ է ընկել, այս տրամաբանության մեջ։ Իհարկե
մեջքը գետնովը չի տալիս, փորձելու են ու փորձելու։ Դա նշանակում է բանակը միշտ պիտի պատրաստ լինի։ Իմ կռիվը, որ երբեմն աշխի խաղով ասում եմ, երբեմն շատ կոպիտ, երբեմն շատ մեղմ, երբեմն չգիտեմ հորդորելով, երբեմն վիրավորելով են հետին վիրավորանքներով, միայն այդ պատճառն ունի բանակը, բանակը ու էլի բանակը։ Մնացած դետալներին լավ է, որ չենք տիրապետում, իշխանությունները ավանակ չեն։ Իշխանությունը, թեկուզ իրենց իշխանությունը պահելու համար պիտի պատրաստ լինեն։ Հերթական հետընթաց ցնցում ոչ ոքինչ չի ներվի, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանին, կամ հատկապես Նիկոլ Փաշինյանին։ Եվ այս բոլոր խաղերը, որ տալիս են, Տեր հոր ձեռամբ, Տեր մոր ձեռամբ, Տատ մոր ձեռամբ, որ պիտի գան դեռ գալու են, դեռ տարբեր տեղերից փրկիչներ են գալու եւ այլն, տալիս են հենց հատուկ դրա համար։ Միտեղ կկտրի, ասենք թե կհաջողեն, ինչ որ մի ասպարեզում, մեղավորը օրվա իշխանավորն է, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, եկեք սատկացնենք սրանց։ Սա է այն մարդկանց տրամաբանությունը, ովքեր հանձնեցին Արցախը, այն ովեր Շահրամանյաներ, ինչեր, այդ դավաճաններով բանով, որ հավաքվում են իրար գլուխին, որովհետև սա ինչ որ մի չեչեն, խոսքը մի գյադու մասին է, կներեք, թե այսա գանք, մի հայ տղայի վզիտ են ձեռքը դրել էր, ոնց որ շանը ոնց համար ման տալիս։ Եվ ես լակոտի հետ խոսում էր, ասում էր, հայեսա որ գանք, Հայաստանն էլ կարգի կբերենք, ամեն ինչ լավ կլինի, չէ՞ Ազիզ ջան։ Եվ այդպիսի իբր հայ ազգանունով անունով մարդիկ կան, այսպես հորթի պես ժպտալով, վախվորած, սիրտը կուչեկած, թփթփալով իր համաձայնություններ տալիս, որ ես այդ չեչելը պիտի գա, կամ այդ տեսակը պիտի գա, Հայաստանում էլ հարցեր կարգավորեմ։ Ուրեմն մեր ելքը ուժեղ լինելն է։ Վերջ, դրանից են կողմ չկա, ամենալավ տնտեսություն, ամենալավ ասֆալտ, ամենալավ չգիտեմ, պիտի կարողանաս պահես և պատժես, պիտի պատրաստ լինես պատերազմին, որ պատերազմ չլինի։ Վերջ, չխոսենք դետալների մասին, գանք վերջին իմ մի հաղորդմանը, երբ ես խոսեցի կոնսերվատորիայի դիմացի հարակից այգու մասին, ցույց տվեցի այգու անմխիթար վիճակը և հետո փաստաբանի հետ ճշտեցինք։ Հիմա տեսեք, ինչ է տեղի ունենում, ուզում եմ ես մեկ անգամ անդրադառնալ։ Քաղաքապետարանը մեզանից որևէ մեկին, դնենք մի կողմ, ով է այնտեղ, անուն ինչ է, Երազ է, չգիտեմ, անպամած է, ինչ է, կարևոր չի, մեկին այգին տվել է վարձակալությամբ, յուրաքանչյուր ամիս այդ մեկը 2 միլիոն դրամ գումար է վճարում այդ այգու վարձակալ լինելու համար, այսինքն տարվա կտրվածքով մի 20 միլիոն դրամ այս մարդը վճարում է այդ այգու վարձակալ լինելու համար, և կա պայմանագիր, ասենք միջև 31 թիվը այս մարդը այդ այգու վարձակալն է, և պայմանավորվածություն, որ այդտեղ որպեսզի կարողանա այգին խնամված պահի, ասենք չգիտեմ, ինչ որ սատճարան պիտի լինի, որ միշտ եղել է։ Քաղաքապետարանը այս մարդկանց ներկայացրած նախագիծը չի հաստատում, ինքն էլ նոր նախագիծ չի ասում, այի մեզ նախագծով արեք այդ այգին, օրինակ։ Բայց փոխարենը քաղաքապետարանի մամուլի պետը խափում է, սուտ է խոսում, ասենք, ասում է, որ դե գիտեք ինչ, մենք դատի ենք տվել, որպիսի այգին այդ վարձակալների ձեռքից վերցնենք։ Իրականում դատի է տվել վարձակալը, ասում է, թողեք կամ աշխատենք, կամ այսքան ծախսենք արել, տվեք մեր փողերը։ Իմ ասածը սա էր, ինչ որ մարդուկների կամ մարդկանց թվաց, թե ես ինչ որ սրճարանատեր եմ պաշտպանում, ես իմ կռիվը քաղաքային իշխանությունների հետ ոչ թե սրճարան ու սրճարանատեր պաշտպանելու մասին է, այլ իրենց պարտականությունը կատարելու մասին։ Եթե դպրոցում սովորել եք, Սայաթ Նովա գիտեք, դիմում էր թագավորին, ասում էր, արդար դատե, չէ որ թագավորի իզդուն, Վրաստանում տերու զորավորի իզդուն, մեկն ինձ կոսե գնա մաշված շոր իզդուն, մեկն էլ թե մի հոտած խնձոր իզդուն,
Քաղաքավորը պիտի արդար դատե։ Քաղաքապետարանը պիտի իր պարտականությունը կատարի։ Եվ այս դեպքում, երբ որ 2 տարի վարձակալից փող են վերցնում, բայց թույլ չեն տալիս ոչինչ սարքի, մեզ ինչ եզրակացության է բերում։ Որ այստեղ քցոցի է գնում ավանդական, այսինքն բերում են մի իրավիճակի, հանրային աղմուկ են բարձրացնում, մամուլի պետերն ու մյուսներն ասում են, դե տեսեք հլա այս ինչ վիճակում է այգին, չեն ասում, որ իրենք թույլ չեն տալիս, այսպես ասած լեզու չեն գտնում, դե տեսեք ժողովուրդ ջան, պիտի վերցնենք, սարկում են մարդու գլխին, իսկ այդ սարկոցիի տուժացնենք մենք բոլորս, տարիներ շարունակ, Քոչարյան Ռոբերտն ու Սերժիկ Սարգսյանը, ի դաշնակցությունը եւ մնացած կառավարողները սարկում էին հայ ժողովրդի գլխին։ Սկսած Արցախյան պարտությունից իրենք սարկեցին մեր գլխին։ Հիմա ես ասում եմ, այդ դեպքում նրանց ինչու մերժեցին, եթե դուք էլ պիտի սարկելու ձևն իմանալով սարկեք։ Մի արեք։ Կատարեք ձեր պարտականությունը։ Հրաժարվեք, չգիտեմ, այդ մարդկանց հետ աշխատելուց։ Ասեք, այսքան գումար եք տվել, մենք ենք մեղար, վերցրեք ձեր փողն ու գնացեք։ Մենք պիտի բարեկարգենք, այլևս պետությունը պիտի բարեկարգի այս այգին։ Կուզեք սրճարան դրեք, կուզեք, չգիտեմ, ինչ որ մեկի մամայի արցանը դրեք։ Խոսքը սրան է վերաբերում։ Ինչ որ մարդկանց թվում է, թե ես այսպես ասած եկամուտ եմ հետապնդում, բա դուք սրճարանը, բա Կոմիտաս, այո, գնացեք Փարիզից սկսած մտտվեք։ Ամեն տեղ էլ համեստ սրճարաններ կան, լավ մատուցմամբ։ Այդտեղ էլ է սրճարան եղել, համեստ է եղել, անհամեստ, չգիտեմ։ Մի տեղ մի սրճարան քաղաքում մարդիկ, այն որ ասում է լեզուն հանած, ման չեն գալիս։ Նաև սիրում են մի տեղ նստել այդ այգում, բայց այգին պիտի լինի բարեկարգ, պիտի իր ճարտարապետական տեսքը չկորցնի, պիտի իր ծառերը խնամված լինի։ Սա է խնդիրը եւ բոլոր չարախոսներին մի քիչ ամոթ ունեցեք։ Վայ, Սուրեն Սարգսյան, ձեզանից չի սպասում, այդ ինչ պիտի ինձանից սպասեի։ Իմ կռիվը պարտականությունների կատարման համար է։ Ես երբեք որևէ անարդարություն չեմ պաշտպանել ու չեմ պաշտպանելու։ Իդեպ, վասն արդարության ասեմ, Երևան քաղաքում այդ գովազդային տհաճ ցուցանակները երեք պատտվել են, իսպար հանած են։ Շատ ապրել քաղաքային իշխանությունները, շատ ողջունելի որոշում է, ամբողջ քաղաքը լցված էին, չգիտեմ, տարբեր այսպես ասած ապրանքներ գովազդող ցուցանակներով, գարշելի էր այդ քաղաքում, այսպես ասած, երբեմն էլ չեմ ասում, այն իմ սիրուններից բռնած, ամեն ինչ կարծես լավ էր, բայց միտեղ մի հերթական պաստարտ է, հա, մանկավարժական ինստիտուտ, թե հիմա համասարան ասում չի ասած, այդ փոքրիկ թունելով, որ պիտի անցնես, այդտեղ ճակատին գրված է, դուք տեսնում եք ձեր էկրաններին, Ալեքսանդրիտ, չգիտեմ, տղամարդկանց համար։ Թվում է, թե ոչինչ չկա, բայց ուշադրություն դարձրեցի, բոլորը գրված են փոքրատառով։ Ասացի, կարողա վրացանում ենք։ Ուզեցի ողջունել փոխանցեմ, ասեմ, Գաբարջովա Բատոնո Ավինյանը։ Վրացիկ մեծատար ու փոքրատար չունեն, նրանց տարերը մեկն են, դու իհարկե հարգանք վրացի ժողովրդին, բայց այդ մարդկանց այբուբենն այդպիսին է, ամեն ինչ գրում են մի հանգի տարերով, դրանք մեծատարեր են, թե փոքրատարեր, այդ մուտք չկա, այդ տարերով գրվում է մարդը, արևը, կենդանին եւ այլն, եւ այլն, նրանց մոտ տարբերություն չկա։ Մենք կարծես թե նախադասություն սկսելուց պիտի մեծատարով գրենք, էլի ասենք, թե Ալեքսանդրի տղամարդկանց համար։ Մերն էլ էր փոքրատարով, այսինքն քաղաքապետարանի ինչ-որ պաշտոնյաններ կամ լեզվի տեսչության պաշտոնյաններ բացարձակ ուշադրություն չեն դարձնում, ինչ-որ մեկը կարող է գրել, այդպես տանել, դնել, փողը տալ ու տնգել, այստեղ իհարկե պիտի ուշադրություն դարձնել։ Ավելին, ժամանակին լեզվի տեսչությունը վերահսկում էր մշակույթի նախարարությանը, կրթության նախարարությանը, պատկերացնում եք, չէ, այդ տեսչությունը կարևոր ֆունկցիա ուներ։ Եկավ տխրահարճակ Քոչարյան Ռոբիկը եւ լեզվի տեսչությունը մտցրեց նախարարության կազմի մեջ որպես նրա ենթակա։ Պատկերացնում եք, ենթական կարող է հսկել վերադասին, իհարկե չէ,
Ավելին, այսօր Նիկոլական իշխանությունը ընդհանրապես մեզանից յուրաքանչյուրը, երբ այն տխմար Իլհամ Ալիևը բարբաջում է Երևան է ասում, ասենք ես ավանակ ես ինչ ասում, դե Երևանը թուրքական, այսպես ասած, լեզվամտածողության գրվածք է, բայց ինչու եք զարմանում, մինչ օրս Երևանի կենտրոնում հյուսիսային պողոտայի սկզբին գրված է Երևան, հին Երևան, մինչև օրս քաղաքային իշխանությունները եւ Հայաստանի իշխանությունը ասում, լավ, ես ինչ ապուշություն, ի՞նչ եք գրել։ Եվ որ թուրքերն ասում են ձեզ պատեպատ եք տալիս, որ դուք գրում եք կամ մենք գրում ենք, ինչ որ մեզ պատեպատ չենք տալիս։ Ահա այսպիսի բաց թողումներ, որի շուրջ եթե չխոսենք, ոչ ոքին թող չթա, թվա թե դա մանրուք է, սատանան մանրուքների մեջ է։ Այնտեղ, որտեղ մի փոքր զլանում ենք, այդ փոքրը ծով է դառնում, ջուր է դառնում եւ մենք ստանում ենք վատ արդյունք։ Եվ ձևի մեջ մաս փնտրել պետք չի, պետք չի մտածել, որ վայ, դու ես ինչ ես անում, ինչ կաֆե։ Սովորական սրճարան։ Մարդկային, մարդկանց կենցաղները կամ մարդկանց հանգիստը կազմակերպելու համար։ Կամ էլ թող պետությունն ինքը մտածի, բայց մարդկանց չխափեն։ Ես վարձակալել եմ, պարզվում է հիմա էլ պետությունը գուցե մտածում է ուրիշ տիրոջ մասին, այստեղ է թաղված շանգելուխը։ Իմ խնդիրը, չգիտեմ, ավանտայի այդ իմ սիրունի եւ Ալեքսանդրի գրողների տերերը չեն, չգիտեմ, ռեստորանի տերերը չեն, իմ խնդիրը ճշմարտությունն է։ Ես անձնական հարց չեմ ունենում, բայց եթե հայերենը սխալ է գրված, միայն ավանտան չի, ուղղակի դա ճչացող է, տեսնում եմ, ասում եմ, գուցե լավագույն մասնագետներ են, լավագույն գործ են անում։ Ես այդ գործը չեմ ասում, ես ասում եմ գրեք հայերեն։ Ես ասում եմ, դուք իրավունք չունեք մարդկանց տգիտություն քարոզելու, թե կուզ ակամայից դուք չեք հասկանում, բա քաղաքապետարանի պաշտոնյան այնտեղ վեր են գած, ինքը չի հասկանում, որ իմ սիրունը միասին չի գրվում, որ եթե դա ինչ-որ հապավում է, մեջտեղը դրեք, չգիտեմ, բաղագծերի մեջ դրեք, մեկն էլ ինձ խելքի է սովորեցնում, գիտեք ինչ կա թագ անելու, այսպիսի մի բնկա, այսօրվա անգրագիտությունը թագ է, չգիտեմ, ճռիկա, ինչա, կոպեկ չարժի։ Իմ խնդիրը իր գործը չկատարող, իր պարտականություն չկատարող պաշտոնյայի հետ է։ Ինչևէ, ուժեղ Հայաստան, համբերություն բոլորիս, բարեկարգ Երևան եւ Հայաստան։ Կհանդիպենք, լավ կլինի։